Շնորհակալ եմ, ճիշտ ասած երկու թեմա կար, բայց քանի որ գործընկերս այս թեմայից խոսեմ ժամանակ կլինի մյուսին կանադառնամ։ Ժողովուրդ, ես իմ մոտ մեկ տպավորությունն է, որ մենք լրիվ այլ իրականությունում ենք ապրում։ Ափսոս գործընկերս գնաց դաշնակցության։ Եկեք պայմանականորեն 50,000 դրամ ինձ տանք եւ 50,000 կանխիկ տանք ձեզ եւ 50,000 դրամ նստացրեք իմ քարտի վրա։ Ասեք Հայաստանի Հանրապետությունում տենց մի հատ ապրանք կամ ծառայություն, որ ես ձեզանից կայծակնային արագությամբ ավելի շուտ չեմ ձեռք բերի։ Ես ուզում եմ հասկանալ, ասում եմ անկողնային առաջին հաշվանդամություն ունեցող մարդը ասում անկողնային պարկած։ Դուք տանում եք կանխիկի տեղը անկանխիկ եք տալիս։ Հա, բայց հարգելիս, եթե այդ մարդը պարկած անկողնային չի կարողանում շարժվել, այդ կանխիկ գումարով ինքը ո՞նց է օրինակ կոմունալը վճարելու։ Իսկ իմ քարտին 50,000 նստացրեք, ես վարկյանական մուծեմ իմ բոլոր կոմունալները։ Այսինքն ինձ թվում է աշխարհում հիմա անկանխիկ գումարով շատ ավելի հեշտ ես կարողանում երևի ապրանքների գնել եւ այսինքն գումարը ինչի համար է պետք ապրանք գնես կամ ծառայություններից օգտվես, չէ։ Ես ձեզ ասում եմ ցանկացած բան այսօր Հայաստանի Հանրապետությունում կոմունալներից սկսած վերջացած այդ թվում այդ տխուր միջոցառումների ժամանակ կա մի հատ կայք մտնում ես այդ կայքում, պատվիրում ես պսակ, մարդը առաքում է, քարտիցդ քաշում է։ Այդ թոշակառու կինը շատ ավելի լավ է, ինքը այդ թվում երբ որ քարտը կտակ, ասի գնա առևտուր արա Գառնիկ ջան։ Կիմանա իրան խափում ես թե չես խափում, որտեվ SMS է ստանալու, տենալու, այս ինչ սուպերմարկետից երշիկ առել է 1120 դրամով։ Երբ որ խոսում ենք ինչ-որ մի բան, ուզում եմ հասկանամ, էլի։ Մեկ էլ իսկապես եւ ասում եք երկրորդ թեման, հակասոցիալականություն, Ժորժ ջան, դուք գոնե մի խոսացեք, խնդրում եմ հակասոցիալականություն։ Մի Ղարաբաղցի ասեց Գոնջոյանայքը, մի Ղարաբաղցի այնքան փող ունի, որ մենք այդքան փող ենք այսօր վերցնում, որ մի ամբողջ Լեռնային Ղարաբաղի բռնի տեղահանված այդ մարդկանց տան հարցը լուծենք, հասկանում եք։ Այդ է հակասոցիալականություն։ Այդ մի Ղարաբաղցին այնքան փող է կուտակել այդ 10 տարվա ընթացքում, որ մենք 3 միլիոն այն գովաստ կա, չէ՞, ասում փոքրիկ նարեկ, այդ փոքրիկ նարեկ այդ 250 միլիոնը պետք է 20 տարի փակի, որ մեր բոլոր բռնի տեղահանված ղարաբաղցիների տան փողը մուծենք։ Մինչդեռ այդ մի ձեր ղարաբաղցին այդքան փող ունի։ Շնորհակալություն։